Բարև բոլորին, Միկան ձեր հետ, imicca ալիքում, եւ ինչպես տեսնում եք, ձեր առջև դրված է iPhone 10s կամ XS Max-ը։ Չգիտեմ հայերը ինչպես են դա ասելու են պարզապես Max, թե չգիտեմ ինչ։ Մի խոսքով ես կասեմ սրան XS Max եւ եթե ստացվի 10s Max, եթե հիշեմ։ Շատ անկապանուն է ճիշտ ասած եւ ես դրա մասին ինչպես նաեւ խոսել եմ իմ նախորդ հաղորդման մեջ, որտեղ պատմեցի ձեզ կարճ, թե ինչ է ներկայացրել Apple-ը այս սեպտեմբեր։ Ես ինչպես միշտ, ինչպես ես քանի տարի իրար հետևից փորձում եմ առաջիններից մեկը վերցնել iPhone 10-ը եւ iPhone 10-ը, նոր iPhone-ը եւ կարողանամ ձեզ ցույց տամ թե արդյոք ինչ այն ներկայացնում եւ ինչու՞ չէ, որպեսզի դուք իմանաք այն գնեք, չգնեք, հետաքրվեք, չհետաքրվեք։ Չնայած ֆանատ լինելով, ես փորձում եմ լինել բավականին օբյեկտիվ, քանի որ ես սիրում եմ Apple-ի ապրանքները, բայց ես չեմ կարող աչքս փակել այն բաների վրա, որից դուր չի գալիս, ինչպես նաև մնացածին դուր չի գալի, լինես ֆանատ թե չլինես ֆանատ, շատ սիրես թե շատ չսիրես, կարծում եմ բոլորի կարծիքներն են հետաքրքիր է լսել։ Իսկ իմ դեպքում դուք լսում եք այն մարդու կարծիքը, ով որ համարյա թե միշտ օգտագործել է iPhone, հենց որ դուրս է եկել։ Իմիջիայլոց ես առաջի iPhone-ը չեմ ունեցել, որը դրված է հեսա վերևում ձախ անկյունում, ես ունեցել եմ 3GS-ից սկսած, այսինքն նույնիսկ 3G-ն չեմ ունեցել։ Այնպես որ սկսած 3GS-ից ես ունեցել եմ համարյա թե բոլոր iPhone-ները, բացի Plus մոդելները, ես դրանք չեմ օգտագործել երկար ժամանակ, քանի որ ինձ համար դուր չէր գալիս մեծ չափսը, բայց ես այդ պատճառով որ չեմ օգտագործում, պարզապես գնել եմ iPhone 6 Plus-ի պլաստիկ ոչ չաշխատող տարբերակը, որը դրված է ներքևում, այ հենց սա ոսկեգույնը։ Եթե տեսել եք իմ նախորդ հաղորդումը, ապա ինչ-որ մի բան գիտեք iPhone 10s-ի մասին, նոր iPhone-ի մասին, որը իմիջիայլոց 3 հատ է, մի հատ չի, iPhone 10s, 10s Max եւ iPhone 10R կամ XR, որը դեռ դուրս չի եկել։ iPhone 10s-ը եւ 10s Max-ը այսօրվանից սեպտեմբերի 21-ից արդեն հասանելի է տարբեր երկրներում, Հայաստանում կլինի մի շաբաթ հետո ուղիղ, օֆիցիալ, ինչպես Apple-ը մեզ ներկայացրել էր։ Մինչև review անելը ես այս վիդեոյում կցանկանամ ձեզ պատմել իմ առաջին տպավորությունները, հենց որ օգտագործեցի iPhone 10s Max-ը այս դեպքում, սա Max տարբերակն է, ինչպես տեսնում եք, սա մեծն է, սրա փոքր տարբերակը եւս կա, եւ միգուցե շատերը հարցնեն, ինչու ես չվերցրեցի նոր ոսկեգույնը։ Պատճառն այն է, որ նոր ոսկեգույնը շատ դժվար է գտնել առաջին օրը։ Հաշվի առնեք, որ սա առաջին օրն է Apple-ի, եւ ես այն նկարում եմ հենց առաջին օրը, ամսի 21-ին, եւ իհարկե շատ յութուբերներ կան, մարդիկ կան հիմնականում մեդիայից, ովքեր որ կարողացել են այն առաջինները նկարել ավելի շուտ, տարբեր գույներ եւ այլն եւ համատել իրար հետ, բայց ես քանի որ չեմ աշխատում պրեսայում, մեդիայի անդամ չեմ, ընդհանրապես կապ չունեմ ոչ մեկի հետ, պարզապես հաճախորդ եմ ինչպես ցանկացած այլ մարդ որ մտնում Apple Store, ես այն կարողացա գնել պարզապես շուտ զարթնելով եւ արագ ռեզերվ անելով apple.com կայքում, կարծեմ մի շաբաթ առաջ։ Եվ եթե ձեր բախտը բերեր, ապա կվերցնեիք ձեր ուզած մոդելը։ Ցավոք սրտի ես վերցրել եմ ընդհանրապես իմ չուզած մոդելը։ Միակ բանը սրա մեջ որ լավն է, դա այն որ Plus Max տարբերակն է։ Տեսեք ինչքան եմ սխալ ասելու։ Plus եմ ասում սրան։ Սա Max տարբերակն է եւ այն արժի ուշադրություն
1450 ֆունտ։ Սա ահռելի թիվ է։ Ես իհարկե այն չեմ պահելու, ես ցանկություն չունեմ այն պահել, քանի որ 512 GB-անոց վերսիան է, հենց այդ պատճառով ես վերցրել եմ սա, քանի որ սա միակ վերսիան էր, որը որ հնարավոր էր վերցնել։ Մնացած բոլոր մոդելները, լինի սև, լինի ոսկեգույն եւ տարբեր չափսերի, եթե չեմ սխալվում կա 64, 256, 512, բոլորը հասանելի չէին բացի սպիտակ 512-ից եւ հենց այդ պատճառով վերցրեցի այն ինչ որ հնարավոր էր։ Հետագայում ես միգուցե վերցնեմ iPhone 10s ոսկեգույն գույնի, որովհետեւ ուզում եմ գույնը ստուգեմ, փորձեմ տեսնեմ ինչպես այն առօրյա ընթացքում երևում, օգտագործվում, արդյոք ինձ դուր է գալի, դուր չի գալիս։ Նշեմ, որ բոլոր մոդելները կապ չունի, որ գույնը վերցնես, դիմացից ստանում ես սև գույն, այսինքն կապ չունի ինչ նկարես դրա եւ այլն, այս կողքերքի գծերը լինելու են սև։ Իմ կարծիքով սա շատ ճիշտ տարբերակ է, քանի որ սրանք OLED iPhone-ներ են, իսկ OLED-ի համար սև գույնը ամենաճիշտն է, իսկ եթե ասենք ուրիշ գույն լիներ, առաջվա սպիտակ iPhone-ների մոդելները լինեին դիմացից էլ սպիտակ, իմ կարծիքով այդքանը գեղեցիկ չէր երևա։ Իսկ հիմա եկեք համեմատենք iPhone 10s Max-ի չափսը այս սմարթֆոնների հետ, ինչպես տեսնում եք, ներքևի 4 հատը չաշխատող են, բոլորը պլաստմասի կտոր են կարելի ասել։ Մենք ունենք iPhone 7, Galaxy S8, 6s Plus կարծեմ եւ Note 7, եթե չեմ սխալվում, հա, Galaxy Note 7, եւ սրանք պարզապես չափսերը համատելու համար են, քանի որ սրանք բոլորն էլ լավ մոդելներ են իրականում, բոլորն էլ կարգին հեռախոսներ են, պարզապես ինձ պետք չի դրանք օրիգինալ գնել, ես չեմ հավաքում դրանք։ 7 ունեմ, քրոջս մոտ է, սա Samsung-ը, 6s Plus ինձ պետք չի, Note-ն էլ եւս լավ սմարթֆոն է, բայց ճիշտ ասած ինձ պետք չի դրա համար էլ չեմ գնել օրիգինալը, ցես դրանից չեմ օգտագործելու։ Բայց վերևում մենք ունենք օրիգինալ մոդելներ, եւ հիմա մենք մոտավորապես կհամատենք դրանք եւ տեսնենք ինչպես են չափսով։ Ինձ թվում է ամենահետաքրքիրը իհարկե համատելը հենց առաջինը Plus-ի հետ է, եւ վերցնենք iPhone Եկեք վերցնենք iPhone 6 Plus-ի մոդելը, ինչպես տեսնում եք սա ոչ մի բան է, եւ իրար կողք դնենք, տեսնենք ոնց է երևում։ Իրականում սա մեկին մեկ մոդելն է, այսինքն նույն բան եք ստանում։ Ինչպես տեսնում եք, չափսերի առումով համարյա թե նույնն է, եթե իրար կողք դնենք, sense ընդհանրապես չեմ տեսնում ոչ մի տարբերություն, գիտեք։ Իմ կարծիքով մի քիչ ավելի կարճ է Max-ը սովորական Plus մոդելներից, որը իհարկե չի ստացվի օգտագործել սրանց չեխոլը սրա վրա, միանշանակ կամերան ինչպես տեսնում եք լրիվ ուրիշ դիզայն է, բայց եթե ձեզ հարմար է օգտագործել սա, կարծում եմ սա օգտագործել իրականում դժվար շատ չի լինի, իհարկե ձեր ժեստերը sense պետք է անել ստեղից, պետք է սովորել այդ ամեն ինչին, եթե իհարկե չեք օգտագործում iPhone 10 սրանից առաջ։ Իհարկե մյուս խնդիրն է, որ պետք է ստեղից ոնց որ քաշել, այսքան ստեղից է պետք իջացնել տարբեր ֆունկցիաներ iPhone-ի մեջ, բայց եթե ձեզ հարմար է օգտագործել մեծ iPhone կամ ուզում եք պարզապես մեծ iPhone, ապա սա ճիշտ տարբերակ կլինի սրանից հետո, քանի որ սա արդեն հին դիզայն ունի, կապ չունի 7 Plus, 8 Plus, 6 Plus եւ այլն, որ մոդելը որ ցանկանում եք։ Համեմատելով նոր iPhone 10s Max-ը առաջին iPhone-ի հետ տեսնում եք, որ մեծ տարբերություն է իրականում, հաստությամբ չի ասի, որ շատ է իջել, բայց չափսը միանշանակ փոխվել է։ Էլ չասեմ ինչքան մեծ է դարել էկրանը հիմա, ինչքան է փոխվել ամեն ինչը էկրանի մեջ, բայց կարծես թե հենց սպիտակ մոդելը ինչ որ նմանություն ունի առաջին մոդելի հետ, այդ կողքի նիկելային գույնի էֆեկտը եւ ընդհանրապես սպիտակոտ եւ սև, սպիտակ հետևը եւ սև դիմացը ինչ որ մի հետաքրքիր նմանություններ եմ ես տեսնում, իրականում մնացած բաներով հեչ նման չի, այստեղ կնոպկա կա, այստեղ նաուշնիկի ծակ կա եւ այլն, ահագի բաներ կա, որ հիմա էլ մենք չունենք։ Հետաքրքիր կլինի, ասենք 10 տարի հետո համատել առաջին iPhone-ը, 10 տարվա iPhone-ը եւ 20 տարվա iPhone-ը իրար հետ եւ տեսնել ինչ են այս անգամ հանել եւ ավելացրել։ Առաջ սա iPhone 6s-ն է եւ շատերը դեռ ունեն 6, 6s, 7 կամ 8, հենց այս չափի մոդելներ։ Ինչպես տեսնում եք, իրականում շատ մեծ չի, բայց իհարկե տարբերությունը զգացվում է։ Երբ որ իրար վրա ենք դնում, տեսնում եք, որ ահագին տարածք վերևն է ավելացել, այդքան շատ իրականում կողքից չի ավելացել։ Apple-ը շատ երկարացնում է իրանց մոդելները, քանի գնում է։ Չգիտեմ ինչքան է այդպես մեծացնելու, արդյոք սրանից մեծ հանել են թե ոչ։ Իմ կարծիքով սա ամենալավ չափսերից մեկն է, 6s-ի, 7-ի եւ iPhone 8-ի չափսը, եւ իհարկե մարդիկ ովքեր որ Plus են ուզում, իրանց համար սա ավելի ճիշտ տարբերակ կլինի իմ կարծիքով։ Մնացած մոդելների հետ կարծում եմ առանձին համեմատել իմաստ չունի, մենք ստեղ ունենք 3G, 4S, 5S եւ սրանք իհարկե ընկնում են իս երկուսի արանքը, փոքրից ավելի դեպի մեծ, եւ իրականում ինչպես տեսակ 6S-ի հետ համեմատած մի քիչ ավելի մեծ է, եթե օգտագործում եք 6S, իհարկե էկրանը շատ ավելի մեծ է ստացվում օգտագործող տարածքը։ Իսկ եթե գայիս եք, չգիտեմ, 2G-ից, եթե այդպես մարդ կա այս աշխարհում, ով որ 2G ունի հիմա ու ուզում է նոր iPhone գնի, ապա ստանում եք շատ մեծ տարբերություն։ Իսկ եթե ունեք iPhone 10, iPhone 10-ից մի քիչ ավելի մեծ եք ստանում, իհարկե պարզ է, իսկ Plus-ի դեպքում պարզապես նույն չափսի ապրանք եք ստանում, պարզապես ամբողջովին էկրան։
Եվ այդ պատճառով կարծում եմ այս մոդելը, iPhone XS Max մոդելը ամենահարմարը նրանց համար է, ովքեր որ գալիս են պլյուս մոդելներից, կարծում եմ հենց իրանց համար է ստեղծված, ովքեր որ պլյուսն էին պահում եւ չէին ուզում նորը գնեին, նոր 10-ը գնեին, քանի որ դա իրանց համար ավելի փոքր էր, չնայած որ էկրանը ավելի մեծ է, բայց պարզապես տարածքով ավելի փոքր է իհարկե, քանի որ սա ուղիղ iPhone պլյուսերի չափսով է, ինչպես արդեն ձեզ ցույց տվեցի։ Եվ իրանց համար կարծում եմ սա ամենաճիշտ ընտրությունն է։ Ինձ համար ճիշտ ընտրություն չի, քանի որ ես ունեմ հիմա iPhone 10, ինձ պետք չի ավելի մեծ iPhone, իհարկե սա ավելի թանկ է, $1100-ից է սկսում, ինչպես տեսնում եք, մինչև 1450 բարձրանում է։ Իմ համար կապ չունի սա։ Եթե ինձ պետք է նոր iPhone, ես կնայեմ դեպի iPhone 10s-ը, բայց iPhone 10s-ի մասին ես առանձին կխոսամ։ Instagram-ում ես 3 հարցրեցի, թե արդյոք նկարներից բացի iPhone 10-ի հետ ինչը կցանկանաք տեսնել, որ ես համեմատեմ։ Հիմնականում մարդիկ ասացին արագությունը, դիզայնը, բատարեյկան եւ այլ մի քանի բաներ։ Դիզայնը հենց միանգամից կարող եմ պատասխանել, որ հիմնականում կապ չունի սա լինի թե սովորական XS տարբերակը կամ 10S տարբերակը, դիզայնը նույնն է լինելու, այն առումով, որ ներքևը ունենք այսպիսի գիծ, չգիտեմ ինչի համար, եւ ինչպես տեսնում եք, հավասար չի կողմերը։ Այդքան շատ կարեւոր չի ինձ համար, բայց ես կուզեի, որ սիմետրիկ լիներ ամեն ինչ։ Վերևը եւս մի հատ գիծ ունենք, եւս չգիտեմ ինչի գիծ է դրած, երևի դրած է որպեսզի մարդիկ տարբերեն փոքր մոդելի մեջ iPhone 10-ը եւ 10s-ը, միգուցե նաեւ անտենայի համար է։ Մի խոսքով, մնացած բաներով ամեն ինչը նույնն է, ու հասկանալի է, մեծ մոդելի դեպքում ամեն ինչը ավելի մեծ է։ Ինչը կապված է կամերայի հետ, ինտերնետում գրած էր, որ կամերան մի քիչ ավելի մեծ է, մի քիչ ավելի խոշոր է, որը նշանակում է, որ ձեր քեյսերը, iPhone 10-ի քեյսերը, iPhone 10s-ի վրա միգուցե չստացվի, պետք է նայել տեսնել, թե ինչքան է լավ փակում էս կամերան ձեր մոտ։ Օրինակ, ես որ գնացի Apple Store այսօր, որպեսզի վերցնեմ սա, օգտագործեցի iPhone 10s-ի кейսը իմ iPhone 10-ի վրա եւ ճիշտ ասած մի քիչ ներքևը բաց է մնում, այսինքն ամբողջովին կամերան չի փակում։ Արդյոք հակառակը կստացվի, չգիտեմ, արդյոք iPhone 10-ի кейսը 10s-ի վրա կլինի թե ոչ, ճիշտ ասած պետք է ստուգել եւ իհարկե նայած ինչ кейս լինի։ Իսկ դիզայնի առումով մնացածը կարծես թե ամեն ինչը նույնն է։ Այո, հիմա մեջը նոր ջրակայունության ստանդարտ կա IP68 եւ դա իրականում քան դիզայնի հետ կապված չի, կապված է մեջի ինչ որ մի փոփոխության մեջ։ IP68-ը իրականում ոչ մի տես մեծ տարբերություն չի տալի IP67-ի ջրակայունության ստանդարտներից մեկն է, որը որ iPhone 10-ը ունի, իսկ սա iPhone 10s Max-ն է, ինչպես նաև iPhone 10s-ը ունի IP68, բայց դա էական այդքան կարևոր չի։ Մարդիկ հիմնականում դիզայնի առումով ասում են, թե ինչպես այն տարբերվում, այսինքն գույնը օրինակ կամ ինչ-որ հետաքրքիր բան վրան կամ ինչ-որ բան փոխված լինի։ Սրա դեպքում այդ ներքևի գիծը, վերևի գիծը մեծ տարբերակ է իհարկե եւ ոսկեգույն մոդելը։ Էդ է դիզայնի առումով ոչ մի բան այլ ես չեմ տեսնում ուրիշ։ Ինչպես արդեն նշել եմ մի քանի ամիս առաջ, ես իմ ալիքում unboxing առանձին վիդեո էլ չեմ նկարում, պարզապես չեմ գտնում ոչ մի իմաստ, դրա մեջ ոչ մի հետաքրքիր բան չկա, ամեն ինչը գիտենք պարզ է, բայց իհարկե մի քանի բան կցանկանամ նշել։ Ներսը պարզես թե ամեն ինչ նույնն է, բայց հենց որ հետևն եք նայում ձեր նաուշնիկի, տեսնում եք, որ չկա լարը, որը փոխում էր Lightning-ից սովորական նաուշնիկի ծակ կամ բնիկ։ Մնացած ամեն ինչը նույնն է, անգլիական մոդել, պարզ անգլիական ադապտերով եւ վերջ, այսինքն ոչ մի իմաստ չկա սա առանձին վիդեո նկարել եւ ձեզ ցույց տալ unboxing էֆեկտը։ Ինչը կապված է թղթաբանությունից, մեջը մենք ունենք Hello սովորական edge, որը որ բացատրում է ինչպես օգտագործել iPhone-ը, ասենք սա կար iPhone 10-ի մեջ, որնից որ ոչ մի նոր բան։ Ունենք SIM քարտը հանելու այս բանը, ինչպես տեսնում եք, SIM քարտը կողքից է դրվում եւ ինչպես արդեն նշեցի, միայն չինական մոդելի մեջ կա 2 հատ SIM քարտի տեղ։ Այս մոդելը, ինչպես նաեւ սովորական 10S-ը, ունի 2 SIM քարտ, բայց մեկը eSIM-ը, այսինքն online electronic SIM։ Այն ես չգիտեմ, արդյոք աշխատում է Հայաստանում թե ոչ, Անգլիայում աշխատում է ընդհանրապես 2 օպերատորով եւ ճիշտ ասած ես այդ օպերատորով չեմ, այնց որ չեմ կարող այն ստուգել։ Եվս մեկ թուղթ եւ իհարկե ստիկերներ, բոլորը գիտեն թե ինչու ենք մենք գնում iPhone, իհարկե ստիկերների համար։ Մեզ սա այդքան չի հետաքրքրում, ստիկերներն է մեզ կարևոր։ Ինչպես արդեն նշեցի, ես սա օգտագործում եմ ընդհանրապես մի քանի ժամ եւ սա իմ առաջի տպավորություններն էին, պարզապես մի քանի համեմատություններ տարբեր մոդելների հետ եւ ինֆորմացիա թե ինչպես եմ ես այն գնել, ինչ եմ անելու։ Բացի դրանից մի քանի նկարներ արեցի, ինչպես նաեւ վիդեոներ հավասար iPhone 10-ի հետ, որպեսզի համեմատեմ իրար կողք ինչպես այն երևում։ Առաջի տպավորություններով կարծում եմ, որ կամերան մի քիչ ավելի լավն է, քան թե iPhone 10-ը։ Վիդեոյի դեպքում մի քանի պլյուսներ կան, իսկ դրա մասին կխոսեմ ամբողջական ռիվյուի մեջ, քանի որ բաներ կա, պետք է առանձին ստուգել, նկարել մի քանի անգամ, որպեսզի դուք տեսնեք, այնպես որ այո, եւ բացի դրանից իհարկե բատարեյկան մարտկոցը Արագության մասին իհարկե ես չեմ կարող ասել, քանի որ միշտ էլ երբ որ նոր iPhone եք գնում, միշտ այն արագ է, հետաքրքիր կլինի տեսնել, ասենք մի քանի
ամիս հետո ինչ արագության այն կլինի, դանդաղ կլինի, արագ կլինի։ Իմ iPhone 10-ը հիմա դանդաղ չի իրականում։ iOS 12-ը արդեն հասանելի է, բոլորին խորհուրդ կտամ update անել, այն իրոք արժի դնել ցանկացած մոդելի վրա, որը որ դուք ունեք, լինի թե 5S կամ բարձր, սրանց վրա արդեն չկա, 5S, 6S եւ այլն, դրանից բարձրի վրա արդեն կա։ Ես սա կօգտագործեմ մոտ մի շաբաթ, միգուցե ավել, եւ կհամատեմ նկարները, արագությունը, մարտկոցը, միգուցե եւս մի քանի բան, ձայնագրությունը, եւ վերջում կասեմ, թե արդյոք այն արժի, եթե դուք ունեք iPhone 10, իմ կարծիքով չարժի, բայց միգուցե ես օգտագործեմ եւ իմ միտքը փոխեմ։ Դրա համար պետք է օգտագործել միաժամանակ եւ միանգամից մի քանի ժամվա ընթացքում ես սա չեմ կարող review անել, դա շատ սխալ կլինի։ Այս վիդեոյի մեջ ես պարզապես ձեզ հայտնեցի իմ առաջին տպավորությունները։ Սա սովորական S update տարբերակ է, այսինքն 6-ից 6S, 7-ից 8, այդ դեպքում 5-ից 5S եւ միանշանակ չի արդյոք այն արժի թե ոչ։ Պլյուսի դեպքում արդեն ինչպես ասացի, մարդիկ ովքեր որ պլյուս մոդել էին ուզում, միգուցե իրանց համար սա շատ կարեւոր լինի եւ սա գնան հենց հիմա այլ գնեն։ Իսկ ովքեր որ 10 ունեն, 7 ունեն, 8 ունեն եւ չեն հասկանում արդյոք արժի 10S-ը գնել, արժի S մոդելը գնել։ Ես կփորձեմ դրա պատասխանը տալ միաժամանակ հետո, երբ որ review անեմ եւ ինչ որ մի կարծիք ունենամ սրա մասին։ Այնպես որ այսքանը, սա iPhone 10s Max smartphone-ն է, որը դուրս է եկել այսօր։ Մի շաբաթ հետո կլինի արդեն Հայաստանում։ Եթե կցանկանաք մանրամասն իմանալ, կարող եք հենց Apple-ի կայքում նայել, տեսնել ինչով այն տարբերվում։ Սպասեք իմ նոր վիդեոին, որը կլինի սրա մասին, ինչպես նաև մի քանի եւս վիդեոներ կլինեն սովորական XS-ի կամ 10S-ի եւ XR կամ 10R-ի մասին։ Եվ այսքանը, մի կան գնաց սա օգտագործի եւ ձեզ ասի, թե արդյոք սա բանի պետքա թե ոչ։ Թե ինչ, մերսի դիտելու համար, կհանդիպենք մոտ ապագայում։